Նիկոլ Փաշինյանի աշխատանքային այցը Ռուսաստանի երկրորդ քաղաք մեկնարկեց առավոտյան ուղիղ 11-ին, երբ վարչապետի օդանավը վայրեջք կատարեց Պուլկովո օդանավակայանում։ Չնայած ծանրաբեռնված ուրբաթին Սանկտ Պետերբուրգի փողոցները բաց են ԵԱՏՄ անդամ պետությունների ղեկավարների շարասյունների համար, սակայն ինչպես հետո պարզվեց, առանձնապես շտապելու պատճառ չկար։ Բարձրագույն Եվրասիական տնտեսական խորհրդի նիստը հետաձգվեց ուղիղ 2 ժամով։ Սպասելն այնքան ձանձրալի էր, որ Կրեմլի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը որոշեց իրեն զբաղեցնել հեռախոսով։ Երկար սպասելուց հետո մասնակից պետությունների ղեկավարներն ի վերջո մեկը մյուսի հետևից սկսեցին ժամանել Բորիս Ելցինի անվան նախագահական գրադարան, նրանց դիմավորում էր անձամբ Վլադիմիր Պուտինը։ Նիստը հատկապես կարևոր էր Հայաստանի և Բելարուսի համար։ Երևանը ավարտում է կառույցում մեկամյա նախագահությունը, իսկ Մինսկը ստանձնում։ Նեղ կազմով պատվերակությունների հանդիպման մեկնարկին Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, կողմերը համաձայնություն են ձեռք բերել օրակարգային բոլոր հարցերի շուրջ։ Мы сразу же можем перейти. Այսօր մենք կոնսենսուս ենք ձեռք բերել օրակարգի բոլոր հարցերի շուրջ եւ կարող ենք անհապաղ անցնել համաձայնեցված փաստաթղթերի ստորագրմանը։ Կարծում եմ, որ դա շատ լավ նշան է, այստեղ ձևավորվել է լավ մտնոլորտ։ Քանի որ ավարտվում է Հայաստանի նախագահությունը կառույցում, ցանկանում եմ շնորհակալություն հայտնել գործընկերներիս համատեղ աշխատանքի համար։ Կարծում եմ, որ մեզ մոտ ստացվեց նախագահությունը կազմակերպել արդյունավետ եւ դրական։ ԵԱՏՄ տարբեր ոլորտներին վերաբերող 13 հարց կառույցի անդամ երկրների թոշակառուները կկարողանան կենսաթոշակ ստանալ անկախ գտնվելու վայրից։ Բացի այդ, Հայաստանը եւ Ղրղստանը եւս 1 տարի կշարունակեն օգտվել 2015 թվականին ընձեռած մաքսային արտոնություններից։ Անդամ պետություններից ոչ մեկը դրան դեմ չէր։ Բելարուսը, որը նախագահելու է կառույցում հաջորդ տարի, շնորհակալություն հայտնեց Հայաստանին։ Ալեքսանդր Լուկաշենկոն Հայաստանի նախագահությունը համարեց արդյունավետ, նրա հետ համաձայնեց Ռուսաստանի Դաշնության ղեկավար Վլադիմիր Պուտինը, եւ լիազորություններն ավարտող ԵԱՏՄ հանձնաժողովի կոլեգիայի նախագահ Տիգրան Սարգսյանին պարգևատրեց բարեկամության շքանշանով։ Արդեն նիստից հետո Նիկոլ Փաշինյանը եւ Տիգրան Սարգսյանը հանդես եկան համատեղ ճեպազրույցով։ Փաշինյանը հայտարարեց, 1 տարում պաշտոնական Երևանին հաջողվել է ապահովել զգալի արդյունք եւ ընդլայնել կառույցի հնարավորությունները։ Очевидно, что председательство Армении Ակնհայտ է, որ Հայաստանի նախագահությունը բավական արդյունավետ էր միության արտաքին տնտեսական կապերի ընդլայնման առումով։ Ուժի մեջ են մտել Չինաստանի հետ առևտրատնտեսական գործակցության մասին համաձայնագիրը եւ Իրանի հետ ազատ առևտրի գոտու ձևավորման մասին համաձայնագիրը։ Ազատ առևտրի մասին համաձայնագրերը ստորագրվել Սինգապուրի եւ Սերբիայի հետ, ինչպես նաեւ համաձայնագիրը ստորագրվել Չինաստանի հետ մաքսային տեղեկատվության փոխանակման մասին։ Բարձրագույն Եվրասիական տնտեսական խորհրդի նիստից հետո 5 երկրների ղեկավարներին միացան Ադրբեջանի, Տաջիկստանի եւ Թուրքմենստանի առաջնորդները։ Այս պիսով մեկնարկեց ԱՊՀ մասնակից պետությունների ղեկավարների ոչ պաշտոնական հանդիպումը։ Օրակարգը սպառվեց Ռուսաստանի Դաշնության նախագահի անունից տրվող աշխատանքային ճաշով։ Արթուր Խաչատրյան, Արմեն Անդրեասյան, Սանկտ Պետերբուրգ, Կիրակնորիա լուրեր։